երկու բանջարեն, ասում 16 երկիշ արդեն գնում է, բայց ավելի շատ է։ Վերջին նախագծով մեկնեցնում էի, եղում էի կարի 16 երկիր։ Հա, դա այնտեղ բաներ կա, որ արտահանում եք, այնտեղ երկու ծրագիր տարվել, իրականում տարբեր ծրագրերով 25 եւ ավելի երկիր արտահանում։ Հա, որ Իսկ բանակ Ֆրանսիայի կապված ասում եմ, հա լավ է, որ Ֆրանսիայում գործող Նարեկ Կարապետյանը ասում, Ֆրանսիայում գործող հայկական խանութում ծիրան է վաճառվում, բայց ասում են դա այս ամբողջ խնդիրը չի լուծում, ինչ ասում եք։ Դե, այսպես ասեմ ձեզ, հիմա այս պահին այդ հաշվով մենք որպես կառավարություն այս խնդիրը լուծել ենք։ Ես օրինակ չգիտեմ։ Ո՞նց եք լուծել, շուկանեն այստեղ չխանգարեք պատասխան։ Դուք եթե հիշում եք մեր մամուլում ինչ հոդվածներ կային, թե ինչպես են պատկերացնում ապագայում որքան խապված ծիրան է լինելու գետնին, այս տարի ծիրանի բերքի որքան խապված դեղց է լինելու գետնին, բայց ես որքան գիտեմ ծիրանը չի թափվել գետնին, լոլիկներ թափել փչացել, ծաղիկները չեն գնացել, մնաց լոլիկը չի թափվել, լոլիկը մթերվում է, հիմա վաճառվում է, արտահանվում է նաև, երեք էլ կառավարությունը որոշում է ընդունել, որով այլ երկրից այդ սահմանափակում է կիրառվել տոմատի մածուկի վրա, որը գալիս է Հայաստան, դրա հետևանքով արդեն 4 հայկական գործարան ինձ այսօր տեղեկացրել են, որ ամբողջ լոլիկը դաշտի եւ ջերմոցի, այսինքն այն ինչը որ մթերման ենթակա է, ամբողջ ծավալը կմթերվի եւ մեր գյուղացիներն Այդ դեպքում ինչ եք զանգել խնդրել Ռուսաստանի սահմանափակումները վերացնել, անիշ եթե լավ է, պարոն Պապոյան։ Ինչպես նախորդ տարիներին, անցած տարի օրինակ, կամ նախանցած տարի լոլիկ չի մնացել 1 կիլոգրամ դաշտերում, այս տարի էլ 1 կիլոգրամ դաշտում լոլիկ չի մնա։ Շատ լավ, ինչ եք զանգել խնդրել, որ ինչու չի մնա այդ պատճառով, որ դրսից ներմուծվող տոմատի մածուկի վրա սահմանափակում է դրվել 6 ամսով եւ արտահանվող տոմատի վրա եւ տոմատի այդ ութերի վրա ութերի համար կառավարությունը արտահանողային աջակցություն է տալու։ Ահա այսպիսի քաղաքականությունների շնորհիվ Իմ հարցին չեք պատասխանում, եթե ամեն ինչ լավ է, չեք զանգել Ռուսաստան, խնդրել։ Չեք ցանկություն չի, ձեր հաղորդագրությունն է մեջբերում։ Ունենալ տոննաներով կապված Ձեր հաղորդագրությունն է մեջբերում կառավարության, ինչ եք Ռուսաստանի խնդրում շուկան բացել սահմանափակումները վերացնել, պարոն Պապոյան։ Ինչ եք խնդրում, չեք պատասխանում, պարոն Պապոյան, ձեր հաղորդագրությունն է մեջբերում, ոչ մի զանգել եք, ասել եք խնդրել եք սահմանափակումները վերացնել, եթե ամեն ինչ լավ է։ Որովհետև չենք ուզում ԵԱՏՄ-ն ուզում ենք ԵԱՏՄ-ն Հա, իրանց մասին եք մտածում, ԵԱՏՄ-ի մասին ենք մտածում, որովհետև ԵԱՏՄ-ն մեր կազմակերպությունն է։ Էլեկտրական մեքենաների կապված քանի կիլոգրամ է մնացել քաղաքացի։ Կհրապարակենք, եթե հիշեք, ես ամեն ամսվա սկզբնամասում հրապարակում եմ, դինամիկան կպահեմ օգոստոսի մինչև 5-7 կհրապարակեմ։ Եթե հիշում եք, անցած տարի մարտին սպառվեց, այս պահի դրությամբ կարամ ասել, որ օգոստոսի 1-ի դրությամբ հաստատ սպառված չի լինի, այսինքն այն քաղաքականությունը, որ հեշտ չի եղել, գնացինք եւ 15,000 հատ բերեցինք, ճիշտ էր, նույնիսկ կարող է պարզվի, որ մի քիչ ավելի քիչ էր, կարող պիտի, բայց հնարավոր չէ, եթե հնարավոր լիներ, չեմ կարող ասել, դա ես ուղիղ պետք է ասեմ, որպեսզի մյուս տարի ունենա, այնինք անցած տարի ունենալու համար մենք սկսել ենք աշխատել գարնանից, դրա համար ունեցանք տարեվերջին, դեկտեմբերին, որպեսզի մյուս տարի ունենանք, այս տարի գարնանից արդեն աշխատում ենք, բայց դա չի նշանակում, որ պարտադիր կլինի, որովհետև դա բարդ որոշում է, կոնսենսուսով ընդունվող որոշում է, այսինքն երկրներից որ մեկը չհամաձայնվեց, դա հնարավոր չի լինի։ Հետևաբար ես չեմ կարող ասել, որ կլինի, բայց կարող եմ ասել, որ մենք աշխատում ենք, որ լինի։ Դե դա ձեր մեկնաբանությունն էր, վերջում կտեսնենք։ Արադ ցեմենտի դուռը փոխելու եք, պետական արդեն կառավարմանն է անցել, Փաշինյանն ասում էր գոմի դուռը, փոխելու եք։ Արադ ցեմենտում իրականում շատ բան կա փոխելու, միայն գոմի դուռը չի։
կառավարման որակը ցավոք Դոմի կառավարման որակի նման է կարծես թե եղել, այս դա պետք է փոխենք, որպեսզի դառնա ժամանակակից գործարան եւ իհարկե քրյա օլիգարխիկ մատակարարումների համակարգն ենք փոխել։ Շուտով կտեսնենք։ Իսկ երբ նկատեցիք, որ այդպիսի կառավարում է։ Այդպիսին է կառավարում, երբ նկատեցինք գործողություններ ձեռնարկեցինք, գործողությունների արդյունքներն էլ դուք տեսնեք։ Թե երբ պարոն Ծառուկյանը քննադատեց իշխանություններին։ Ինչտեղ քննադատել է։ Պարոն Պապայան, կներեք, երեք որ դուրս եք գալիս կառավարությունից, ասացիք, որ էկոնոմիկայի նախարարության աշխատակցին կնշանակեն Արարատ ցեմենտի կառավարիչ, այսինքն նկատի ունեիք, որ անձով նշանակվելու է կառավարիչ համարվելու է նախարարության աշխատակից, որտեղ հետո որ վարչապետի որտեղ օգնական օգնականը նշանակվեց ձեր ասած միտքը Պարոն Գևորգյանը մինչև 3 էր աշխատում կառավարությունում որպես հանրապետության վարչապետի օգնական, երեկվանից աշխատում է էկոնոմիկայի նախարարությունում։ Եվ ՌԺԴ-ի գլխավոր տնօրենն ասել է, եթե կոնսենս բանից կառավարումից հրաժարվեն, մենք մեր բոլոր ներդրումները հետ կպահանջենք, Հայաստանի Հանրապետությունները կտանեն մեր տեսնում է, թե ոչ, որտեղ ըստ թղթերի Ռուսաստանը հարավկովկասյան երկաթուղին ավելի ճիշտ։ Հարցազրույցը չեմ տեսել, չեմ կարող մեկնաբանել, անկեղծ չեմ կարող։ նույնիսկ սպառնում են արբիտրաժի դատերը։ Չեմ կարող մեկնաբանել, երևի գործընկերները, ովքեր համակարգում են տրանսպորտի ոլորտը, չեմ կարծում, հեսաբար ավելի կոմպետենտ են։ Շնորհակալ։ Բաժանորդագրվեք Արմպուլսեյմի սոցիալական ցանցերում։